Սելայանակիցներ, երկու օր է արդեն, մենք ականատես ենք լինում, թե ինչպես է Ալիևի պարտադրած բռնակալությունը, որը բխում է նաև Նիկոլ Փաշինյանի շահերից, հաղթարշավում Հայաստանի Հանրապետությունում։ Նիկոլ Փաշինյանի այստեղից հնչած ուղիղ հրամանով իրավապահ համակարգը անցել է գործի, չկա էլ իրավապահ ավտոնոմ մարմինների անկախությունը, ինքնավար մարմինների անկախությունը, չկա այլևս դատարանների անկախությունը, գործում է բացառապես Նիկոլ Փաշինյանի բռնակալությունը։ Այս թվերը, որ ձեզ ասում են, կարծում եք հանկարծ պատահաբար սենց արտաժամյա աշխատելով են, քննիչները եկել, չէ, դրանք այս քանի տարի է քննվում են, բայց երկու օր առաջ հեղափոխական ոճով յաբաստա զապատիստների հրանգը իջավ և եղավ լսում և հպատակվում եմ, և այն ինչ որ մենք տեսնում ենք, դա կրկնում են բռնակալության հաղթարշավ է, ստեղ անձամբ Ռոբերտ Քոչարյանի խնդիրը չի, դատվում են և դատվելու են Նիկոլ Փաշինյանի օրոք բոլոր նրանք, ովքեր դեմ են վարվող կուրսին։ Հիմա կասեք լավ, բա Ալիևը սրա հետ ինչ կապ ունի։ Հոդված 10 ներողություն 8 Կողմերը դատապարտում են և կպայքարեն անհանդուրժողականության, ռասայական ատելության, խտրականության, անհանդուրժողականության և այլն։ Սա այն թուղթն է, որը նախաստորագրել են Արարատ Միրզոյանը և Ջեյհուն Բայրամովը։ Քանի հոգի է դատապարտվել Ադրբեջանում, իսկ Հայաստանում բոլոր նրանք, ովքեր ասում են Արցախ, ովքեր խոսում են վերադարձի իրավունքի մասին, դատապարտվում են։ Ահա, որ ասում են Փաշինյան, Ալիև զույգի շահերը համընկնում են, ահա դրա ամենապարզ դրսևորումը։ Լավ, սերիայնակիցներ, կրկնում եմ, այս ամենը, այս ուխտը բոլորի դռան առաջ է կանգնելու, ցանկացած մարդ, ով երբևիցե կհանդգնի դեմ խոսել, կանգնած է իշխանական ճնշիչ մամլիչի ռիսկի առաջ։ Ստեղ մի հոգի, մի քաղաքական ուժի խնդիր չի, սա երկրի տեսլականի և ապագայի խնդիր է։ Մի քանի այլ հարցի։ Օրակարգում ինչ հարցեր լինի, վարդագույն ֆլամինգոների ամուսնական պարերից մինչև քվարք գլյուոնային փոխազդեցություններ, Տիկին Կարապետյանը խոսելու է դաշնակցությունից։ Տիկին Կարապետյան, ինչից ենթադրեցիք, որ դաշնակցականները մահը գերադասում են ազատությունից։ Այո, հազարավոր դաշնակցականներ շուրջ դար և կես իրենց կյանքը զոհաբերել են հանուն Հայաստանի, հանուն հայրենիքի, բայց դա արել են, քանի որ ազատ հայը և անկախ Հայաստանը ավելի բարձր են գնահատում, քան իրենց կյանքը։ Դուք կարող այդ փիլիսոփայության հետ համաձայն չլինեք։ Դուք կարող ա լինեք Նիկոլ Փաշինյանի հաբակյա երբեք ապրելու երիքապայքարեք փիլիսոփայության հետ, բայց աղճատել իրականությունը դուք իրավունք չունեք, ինչպես նաև իրավունք չունեք աղճատելու պատմությունը, ՄԱԿ 4 բանաձևերը անվտանգության խորհրդի։ Գիտեք, որ այդ 4 բանաձևերից երկուսը Ադրբեջանը չի համաձայնվել։ Մասնավորապես 874-ի հետև գիտեք ինչ հիմնավորումով, սա է Ադրբեջանի նամակը, որ այդ բանաձևում հայկական զորքերի անվերապահ դուրսբերման պահանջը չկա, այնտեղ անդրադարձ չկա Շուշին, Խոջալույին և Մալիբեյլույին, սա էլ տեքստն է, կարդացեք, այս պարզ ճշմարտությունից հետո ոնց եք ակնկալում, որ ձեզ ինչ-որ մեկը կհավատա։ Իդեպ Նիկոլ Փաշինյանը, Մյունխենյան ժամանակաշրջանի Նիկոլ Փաշինյանը, գիտեք, չէ,
ինչ էր ասում։ Փաստաթղթերի ընդհանուր իմաստն այն է, որ առանց նախապայմանի անապահ հաստատել հրադադար։ Այդ արագ ասեցի, որ ժամանակը սկորի։ Եվ Ադրբեջանը չի կատարել այդ պայմանը։ Էլի ձեր վրա իջավ, հա, այդ լուսավորումը եւ որոշեցիք էլի վերանայել։ Սխալվել էին։ Ինչևէ, տիկնայք եւ պարոնայք, նաեւ հանձնաժողովին անդրադառնանք։ Վերջիվերջո տարածքային բաժանումը եւ ենթակառուցվածքները այս հանձնաժողովի լիազորության ներքո են։ Տիկնայք եւ պարոնայք, սա ծելիայնակիցներ, սա պաշտոնական գրություն է տարածքային կառավարման եւ այն ժամանակ ներդրումների կամ ենթակառուցվածքների նախարարությունից։ Տիգրանաշեն գյուղը համարվում է Պարույր Սևակ համայնքի կազմում ընդգրկված բնակավայր։ Սա պաշտոնական գրություն է, սա ոչ հայկական ժամանակից է հանած, ոչ Սիրիկից է հանած։ Հայաստանը ճանաչել է Տիգրանաշենի նկատմամբ իր ինքնիշխան իրավազորությունը, ցանկացած փոփոխություն, լինի դա օպտիմալացում, լինի դա վարդագույն ֆլամինգոների համար արեալի ապահովում, պետք է հաստատվի հանրաքվեով, ոչ թե Նիկոլ Փաշինյանի կամքով։ Ասում է, ես օգտագործում եմ քարքի, որ էսկալացիա թույլ չտամ։ Էսկալացիայի համար երկու կողմ է պահանջվում։ Քանիսն է ձեզանից լսել, որ որևէ ադրբեջանցի օգտագործի Արցվաշեն տոպոնիմը։ Ոչ, օգտագործում են Բաշքենդ, սաղ չեն լսը, մաքսիմում կարող եք ձեր անունից խոսեք։ Բա այդ Ադրբեջանը, որ գնում է էսկալացիայի, ձեր վեճը չի։ Բա մետ ասեք, բա էսկալացիան ինչի եք մեզանից մենակ պահանջում, որ զսպենք։ Նախիջևանը, ժողովուրդ, մենք ասում ենք Վրաստան։ Դա չի նշանակում, որ եթե ասում ենք Վրաստան, ոչ թե Սաքարթվելո, Վրաստանի նկատմամբ ունենք տարածքային պահանջ։ Որ թուրքերն ասում են Գյուրջիստան, էլի տարածքային պահանջ ունեն։ Լավ, կասեք ռուսները ասում են Գրուզիա, ասենց ուշ են իմպերիալիստական, բա որ անգլիացիք Ջորջիա են ասում, տարածքային պահանջ ունեն։ Այդ ինչ պարզագույն, պրիմիտիվ մոտեցում է։ Իսկ գաղտնիքը նրանում է, որ կանոնակարգ կա ստորագրված սահմանազատման, որտեղ տոպոնիմների օգտագործման կարգ կա, որը պահում է միայն հայկական կողմը, ադրբեջանական կողմը, դա 4-րդ հոդվածի 3-րդ ենթակետն է։ Ադրբեջանական կողմը դրան ընդհանրապես չի անդրադառնում։ Եվ վերջապես երկաթուղիներին։ Թրիփը Միջանցկ է։ Միջանցկ է թրիփը, ինձ չեք հավատում, վերցրեք կարդացեք Համաշխարհային բանկի սահմանումը, լավագույն պրակտիկա ունի Միջանցկների կառավարման։ Հարց, դա էքստերիտորիալ Միջանցկ է, թե Հայաստանի ամբողջական ինքնիշխանության ներքո գտնվող Միջանցկ։ Ոչ, այդ ճանապարհի, այդ Միջանցկի վրա հայկական ինքնիշխանությունը սահմանափակված է լինելու։ Այդ ինչ back office, այդ ինչ front office, բա ինչի Բագրատաշյանի վրա դա չի գործում։ Այդ ինչ անխոչնդոտ անցման մասին ենք խոսում։ Որն է այդ խոչնդոտը։ Ինչի պիտի ամերիկացին, անգլիացին, ռուսը եւ նույնիսկ պապուասը Հայաստան մտնելուց խոչնդոտների հանդիպեն, իսկ ադրբեջանցիները խոչնդոտների չհանդիպեն։ Եթե դա ստուգումներն են մաքսային եւ սահմանային անցման, եթե դա եք ասում, ուրեմն դա անխոչնդոտ է, խնդրում եմ նշեք, այդ որ խոչնդոտն է, որը պապուասը պիտի հերոսաբար հաղթահարի, իսկ ադրբեջանցիները ոչ, ընդ որում միայն հարավային հատվածի վրա, եթե ուզենան օրինակ ինչ որ մի պահ սովետի ժամանակ գործող Ղազախի ճանապարհը բացի դրա վրա չի գործելու։ Հիմա կանգնե ասում եք, չէ, ամբողջովին հայկական ինքնիշխանությունը։ Դե ասեք, այդ որն է այդ ինքնիշխան իրավը, որն է այդ սահմանափակումը։ Որն է այդ խոչնդոտը, որը չի լինելու, կամ մեզ ինչա տրվել դրա դիմաց։ Եվ թրիփը չի լուծում Հայաստանի Հանրապետության ապաշրջակման խնդիրը։ Չի լուծում։ Մի հատ պատկերացրեք այդ ճանապարհը ինչպես կարող է որևէ հայ գործարար օգտագործի։ Կարծում եք պետքա բեռնատարի վրա բարձեն կոնյակը կամ բրենդին, հասնեն մեղրի, մեղրից տանեն կարս, հետո որ ինչ անեն։ Ու Նիկոլ Փաշինյանն էլ դա շատ լավ գիտակցում, պատահական չի, որ ինքը ընտրությունների ժամանակ խոսում էր Ֆիալետովի հատվածում 8 կիլոմետրանոց երկաթուղի կառուցելու մասին։
Ղազախից որ մտնի Իջևան, հետո գալիս է ասում է Վանաձորի եւ Գյումրիի հատվածներում 8 կիլոմետր է։ Կարծում եք Հայաստանում այս տարածքով 1 րոպե է։ 1 րոպե չէ, մի քանի վայրկյան։ Ուրեմն կարծում եք Բաքվից դեպի Ստամբուլ գնացող այդքան տրաֆիկ կա, Բաքու Թբիլիսի կարս։ Այս մյուս ճանապարհը մեջտեղի միջին միջանց կոչենք, Trip միջանցքը, ոչ ինքը հասկանում է, որ այդ trip-ը պարտադրանք է, որը չի լուծում Հայաստանի շրջափակման հարցը։ Իսկ այն մյուս հատվածը դա ընդհանրապես Կավկայի ժանրից է։ Մարդիկ թուրքերն ասեն, մենք կառուցում ենք Կարս, Իգդիր, Արալիկ, Դուլուջու ճանապարհը, վերջ։ Միտքը հասկանալի է, ճանապարհը, ասում են ինվեստորները փողն առած սպասում են։